Ամսվա վերջի 5 շաբթի օրը անհատական ընդունելություն եմ արել, որտեղ եղել ենք ես եւ բնակիչը։ Եզակի պատգամավորներից է, որ նա ամեն ամիս ունի ընդունելության ժամը։ Բնակչության հետ հանդիպում է։ Գալիս ընտրվում են ու գնում են, բայց Ռոբերտ Սարգսյանը մի կարծիքով այդ մարդը չէ, ընտրվում էլ չտեսնենք։ Միշտ էլ ողջերով, ցավերով հետաքրքրվում անդրողներին։ Ձեր քվեն ստանալուց հետո ես պատրաստ եմ նույն ոճով, ոնց որ ավանում եմ աշխատել, այդպես նույն ոճով ձեր կողքին ներ ձեր խնդիրները լսել։ Մենք կարող ենք աշխարհը փոխել, կփոխենք ինքներս։ Չի զլանում հանդիպելու, չի զլանում որևիցե մի տեղի հրավիրում են, գնում է, օգնում է, հարե հասը։ Եվ կարևորը, որ այդպիսի մարդիկ են պետք ազգային ժողովում։